Բարև սիրելի աշակերտ, ես Գարիկ Ծատրյանն եմ և այսօրվա մեր թեման է հայ ազգային կուսակցությունները։ Այժմ արի տեսնենք, թե հայ ազգային կուսակցությունների ստեղծման համար ինչ պայմաններ կային։ Առաջին, եվրոպական հասարակական մտքի ազդեցությունը հայ մտավորական շրջանակներում, արևմտահայերի զինված պայքարի հերոսական դրվագները, հայկական հարցի միջազգայնացումը, ինչի հետևանքով սուլթանական վարչակարգը սաստկացնում էր ճնշումները հայերի նկատմամբ։ Արևմտահայության լայն զանգվածներին մնում էր դիմել զինված պայքարի։ Արդեն իսկ ձևավորված ազատագրական խմբակներն ու կազմակերպությունները հիմք դարձան ազգային կուսակցությունների առաջացման համար։ Կարծում եմ, սիրելի աշակերտ, գլխի ընկար, որ խոսքը վերաբերում էր 19-րդ դարի մասին։ 19-րդ դարի երկրորդ կեսում արևմտահայությունը գտնում էր ծանր վիճակում, եւ արևմտահայության բողոքի ձայնը, խաղաղ եւ զինված ցույցերը պետք է ղեկավարվեին, եւ այդ ղեկավար մարմինները դարձան հայ ազգային կուսակցությունները։ Առաջին կուսակցությունը, որը ստեղծվեց, դա արմենական կուսակցությունն էր։ Արմենական կուսակցության հիմքը դարձան 3 նշանավոր մկրտիչները՝ Մկրտիչ Փորթուգալյանը, Մկրտիչ Խրիմյանը կամ Խրիմյան հայրիկը եւ Մկրտիչ Ավետիսյանը։ Այս 3 նշանավոր մկրտիչները հատկապես գործում էին Վանում։ Վամ քաղաքում Մկրտիչ Խրիմյանի խորհրդով Մկրտիչ Փորթուգալյանը իր 12 սաների հետ միասին ստեղծում է մի միություն, որը դառնում է ապագա կուսակցության կորիզը։ Սուլթանական կառավարությունը, հասկանալով, որ վտանգ է սպառնում հայերից, Մկրտիչ Փորթուգալյանին վտարում է երկրից։ Մկրտիչ Փորթուգալյանը մեկնում է Ֆրանսիա, հաստատում Մարսել քաղաքում եւ այնտեղ հրատարակում Արմենիա թերթը։ Մյուս մկրտիչը, Մկրտիչ Ավետիսյանը, Վանում շարունակում է իր գործընկերոջ գործը եւ 1885 թվականի աշնանը Վանում հիմնադրվում է հայ ազգային առաջին կուսակցությունը։ Այս կուսակցության անդամները հետևում էին Մարսելում հրատարակվող Արմենիա թերթի գաղափարներին։ Այդ իսկ պատճառով կուսակցությունը շուտով անվանվեց Արմենական կուսակցություն։ Արմենական կուսակցության անդամները նաև հասկանում էին, որ Արևմտյան Հայաստանի բնակչությանը պետք է զինել զենք զինամթերքով, որպեսզի նա պատրաստ լինի զինված ապստամբության։ Տեսնելով եվրոպական տերությունների վերաբերմունքը հայկական հարցի նկատմամբ, նրանք վերջնականապես հանգեցին այն համոզմանը, որ պետք է հասնել հաղթանակի միայն մարտական ճանապարհով։ Հայ իրականության մեջ հաջորդ կուսակցությունը, որ ստեղծվեց, դա հնչակյան կուսակցությունն էր։ 19-րդ դարի 80-ական թվականներին Եվրոպայի համալսարաններում սովորում էին շատ հայ ուսանողներ, որոնք այդ ժամանակաշրջանում տարված էին սոցիալիստական գաղափարախոսությամբ։ Նրանք հասկանում էին, որ սոցիալիստական գաղափարախոսության գաղափարները արդարության եւ իրավահավասարության վերաբերյալ շատ կարեւոր են, սակայն նրանք հասկանում էին, որ առաջնահերթ պետք է Հայաստանը ազատագրվի օտարի լծից, նոր հաստատվեն սոցիալիստական կարգերը։ Եվ 1887 թվականին մի խումբ ուսանողներ Շվեյցարիայի Ժնև քաղաքում ստեղծում են հնչակյան կուսակցությունը։ Այդ կուսակցության անդամներն էին Ավետիս Նազարբեկյանը, Ռուբեն Խանազատը, Գաբրիել Կաֆյանը, Մարո Վարդանյանը։ Նրանք հետևում էին Ռուս Նարոդնի Գերցենի Կոլոկոլ թերթին։ Այդ իսկ պատճառով իրենց պարբերականը անվանեցին հնչակ, իսկ հնչակ անունից էլ առաջացավ կուսակցության հնչակյան անվանումը։ Հնչակյան կուսակցության անդամները հասկանում էին, որ առաջին հերթին պետք է ազատագրել Արևմտյան Հայաստանը, եւ 1888 թվականին իրենք ներկայացրեցին հնչակ թերթում իրենց կուսակցության ծրագիրը, որտեղ մոտակա նպատակ հայտարարվում էր արևելյան արևմտյան Հայաստանների վերամիավորումը եւ ապա հերրավար նպատակ սոցիալիստական կարգերի հաստատումը։ Շատ արագ հնչակյան կուսակցության անդամների շարքերը հարստացան շատ նշանավոր անդամներով։ Ահա, սիրելի աշակերտ, ձեր էկրանին դուք տեսնում եք հնչակ թերթից մի հատված։ Հենց այս թերթում էլ հրատարակվել էր կուսակցության ծրագիրը։ Շատ արագ կուսակցության շարքերը համալրվեցին նոր անդամներով։ Կուսակցության մասնաճյուղեր բացվեցին ոչ միայն Արևմտյան Հայաստանի նահանգներում, այլ Թուրքիայի շատ բնակավայրերում։ Կուսակցությանը անդամագրվեցին Միրհան Տամատյանը, Համբարձում Պոյաճյանը, Մեծն Մուրադը, Արփիար Արփիարյանը։ Հնչակյան կուսակցությունը, ինչպես եւ արմենական կուսակցությունը, մեծ դեր ունեցան հայդուկային շարժման մեջ։
Սակայն հնչակյանների շարքերում կային տարաձայնություններ եւ 1896 թվականին հնչակյան կուսակցությունը բաժանվեց երկու մասի։ 19-րդ դարի վերջին արևմտյան եւ արևելյան Հայաստանում գործում էին տարբեր հեղափոխական խմբեր։ Հատկապես արևելյան Հայաստանում գործող հեղափոխական խմբերը հասկացան, որ պետք է միավորվել ընդդեմ ընդհանուր թշնամու։ Եվ 1890 թվականին այդ խմբերը միավորելով ստեղծեցին Հայ հեղափոխականների դաշնակցություն կուսակցությունը։ Հայ հեղափոխականների դաշնակցության կուսակցության հիմքը հանդիսացան Քրիստաֆոր Միքայելյանի գլխավորած դրոշակ խմբավորումը։ Հայ հեղափոխականների դաշնակցություն կուսակցության ձևավորման գործընթացում առաջնակերպ դեր են կատարում Քրիստաֆոր Միքայելյանը, Ստեփան Զավարյանը եւ Սիմոն Զորյանը։ Այս տարբեր խմբավորումները հասկանում են, որ պետք է միավորվել եւ դաշնակցել։ 1890 թվականին լույս է տեսնում դրոշակ թռուցիկ թերթը։ Այս թերթի անդրանիկ համարում հրապարակված հռչակագրով դաշնակցությունն Արևմտյան Հայաստանի քաղաքական եւ տնտեսական ազատագրությունն ազդարարում էր ամենակարևոր խնդիր, այսինքն առաջնահերթ համարվում էր Արևմտյան Հայաստանի տնտեսական եւ քաղաքական ազատագրումը Օսմանյան կառավարությունից։ 1892 թվականին գաղտնի պայմաններում Թիֆլիսում տեղի է ունենում Հայ հեղափոխականների դաշնակցության առաջին համագումարը, եւ այստեղ որոշում է, որ կուսակցությունը պետք է անվանվի Հայ հեղափոխական դաշնակցություն։ 1892 թվականի Թիֆլիսի համագումարում նաև կուսակցությունը կազմակերպման ձև ընտրեց ապակենտրոն սկզբունքը։ Հետագայում 1894 թվականին կուսակցությունը հրապարակեց դրոշակ թերթում իր ծրագիրը։ Ծրագիրը ուներ երկու բաժին՝ նպատակ եւ միջոցներ։ Նպատակ բաժնում ասում էր ապստամբությամբ հասնել Արևմտյան Հայաստանի ազատության, որով այդ փուլում հասկացում էր հայկական նահանգների ինքնավարությունը, այսինքն առաջին հերթին դեռ ցանկանում էին Արևմտյան Հայաստանի ինքնավարությունը։ Արդեն տրված էր, թե ինչ միջոցներով պետք է հասնենք այդ ինքնավարությանը՝ ժողովրդի զինում, ապստամբական եւ ահաբեկչական գործողությունների իրականացում։ Այո, ինչպես տեսանք, ոչ միայն Դաշնակցություն կուսակցությունը, այլ հայ ազգային մյուս կուսակցությունները եւս շատ էին կարևորում արևմտահայության զինումը եւ զինված պայքարը ընդդեմ Օսմանյան կառավարության։ Նրանք հաշվի առնելով եվրոպական միջամտությունը, այնուամենայնիվ կարծում էին, որ հայ ժողովուրդը իր հույսը պետք է դնի իր վրա։ Սիրելի աշակերտ, այստեղ քեզ համար պատրաստել ենք մի փոքր առաջադրանք։ Ծանոթացիր արդի կուսակցությունների մի քանիսի ծրագրերին։ Փորձի ստեղծել քո պատկերացրած կուսակցության ծրագիրը։ Համեմատիր այդ ծրագրերը։ Այսպիսով, սիրելի աշակերտ, այսօր ծանոթացանք հայ ազգային կուսակցություններին, որոնք երեքն էին՝ Արմենական կուսակցություն, Հնչակյան կուսակցություն եւ Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցություն։ Իմացանք, թե նրանք որտեղ են հիմնադրվել, ովքեր են նրանց հիմնադիրները։ Դե ինչ, այսօրվա համար պատրաստել է այսքանը։ Կհանդիպենք։